Փրկարարները պատրաստ են ձմռանը, դեկտեմբերի 1-ին եւ 2-ին հանրապետության ամբողջ տարածքում սպասվում են տեղումներ բարձրադիր գոտիներում ձյան տեսքով։ Ամբողջ տրանսպորտային պարկը, ինչպես նաեւ հատուկ փրկարարական տեխնիկան լիովին պատրաստ է մարտական խնդիրներ լուծելու եւ ծառայելու մեր ազգաբնակչությանը։ Եղանակային կտրուկ փոփոխությունները պայմանավորված է ակտիկական ցուրտօդային զանգվածների ներխուժմամբ։ Ջերմաստիճանը կտրուկ կնվազի 5-ից 10 աստիճանով։ Դեկտեմբերի 3-ին եւ 4-ին սպասվում է ձյուն։ Ոչեմանում այսօր եւ վաղը պատրաստ է փոխել անվադողերը, վերել այն ձմեռային, դնել այն ձմեռային եւ զգուշ լինել երեկոյան եւ ուշ ժամերին։ Այս պահին հանրապետության բոլոր ճանապարհներն անցանելի են։ Հովհանես Խանգելցյանը նշեց, որ տեղումների ժամանակ առավել վտանգավոր են Վարդենյաց, Լեռնածքն ու Սոց Քարվաճառ ավտոճանապարհները։ Գրիգոր Գևորգյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։